Հռիփսիմե Հակոբյանը Մարտին Մկրտչյանը իրենց ընտանիքի հետ այս շրջանում բնակվում են ԱՄՆ-ում, որտեղ է լույս աշխարհը եկել իրենց երկրորդ որդին՝ Ռոբերտ։ Բացի այդ, Հռիփսիմեն և Մարտինը բարեբերաբար ելույթ են ունենում Ամերիկայում բնակվող հայերի միջոցառումներին։ Իսկ Հայաստան վերադառնալու մասին կարծես թե դեռ լռում են։ Հռիփսիմե Հակոբյանը այս անգամ սթորի բաժնում հրապարակել է մեծ որդու՝ Լեոյի մասնակցությամբ երաժշտական տեսանյութ, ավելենք, որ Լեոն ժամանակին հաճախում էր դհոլի խմբակի։ Ի՞նչ ես նվագում։ Ես նվագում եմ ջազ մյուզիկ, բայց տարբեր գիտար, երկու դաշնամուր նման տիպի սաքսոֆոն եւ թմբկերից Այդ կախոն։ Հա, բարաբան, լավ։ Բայց այդ կախոնա, բարաբան չի։ Ու բենը մեկ էլ երկել, բայց ես չեմ երկելու, նվագելու եմ, բայց ցայները մի քիչ անելու։ Հասկացա։ Շուտվանից սթորի չեն կարե, կարամ նկարեմ քեզ։ Հա։ Լավ։ Կարաս այս անգամ։ Գնացի։ Գնում եմ Հայաստանի շփոթ քանեմ։ Հա։